Մեկ անգամ ես բարձր ծափարենք, ավելի բարձր, եթե կարելի է։ Արթուր, քեզ մի հարց ունեմ։ Այս կյանքը, որ մեզ ուղեկցում է արևի շողերով, ով է մեզ նվիրել։ Մայրը։ Իսկ մենք ի՞նչ ենք նվիրել մեր մայրերին։ Մենք չեմ կարող ասել, բայց մեր ընկեր Վիլյամը նվիրել է։ Ինչ է նվիրել։ Այս հարցի պատասխանը մեզ կտա մեր համայնքի սիրված երգիչներից մեկը, Արմեն Համբարձումյանը։ Ծափարենք, խնդրում եմ։ Ես եմ շնորհավորում միանգամից ձեր բարեկարգը, ցանկանում եմ ամենայն բարին։ Չիլացել նա որպե
Իսկ ավելի բարձր ծափարենք Վիլյամ Վարդանյանին այս գեղեցիկ երգի համար։